Հարգային ժողովի մեծ արգո նախագահ, նախագահություն, հարգելի գործընկերներ, նախ մի փոքր հայտարարություն, որից հետո կանդրադառնամ քննարկվող հարցին։ Վերջին օրերին Հայաստանում կատարվող գործընթացները բացահայտում են չափազանց ցավալի ու վտանգավոր մի իրողություն, հանուն նպատակներին հասնելու համար միջոցների մեջ խտրություն չդնելու ցավագին իրողություն։ Դրա վկայությունն է այն իրողության, ինչ այսօր մենք տեսնում ենք օտարերկրյա հեռուստաընկերությունների, առավելապես ռուսական եթերում։ Ազգային ժողովի ընդդիմադիր մեր գործընկերները, քաղաքական հստակ ուղղվածություն ունեցող քաղաքագետներն ու փորձագետները ռուսական հեռուստաեթերից ուղղակի լուտանքներ են թափում Հայաստանի պետականության նկատմամբ։ Այս ամենը տեղավորվում է պարզագույն դրսից տղա բերելու էժանագին ու հակապետական դրամաբանության մեջ։ Այդ սխեման շատ պարզ է։ Սկզբում նրանք վազում են իրենց հովանավորյալ երկրի դեսպանատուն, Հայաստանի վերաբերյալ բողոքի չափաբաժինը ներկայացնում դեսպանին, ապա հայտնվում են ռուսական եթերում, որը լցնում են ոչ միայն սեփական երկրի դեմ ուղված իրենց կեղտոտ հայտարարություններով, այլև ռուս հաղորդավարի ցնդաբանություններով։ Սա անթույլատրելի և դատապարտելի գործելավոճ է։ Բոլոր այս սուբյեկտները այս ամբիոնից սեփական ժողովրդի հետ խոսելու փոխարեն նախընտրում են օտարներին, ցույց տալով, որ չունեն իրենց երկրում տեր զգալու ու հայրենիքի անգամ չնչին զգացողություն։ Պարոնայք, այս իրադարձություններն անցնելու են, սակայն այն հետքը, որ դուք թողնում եք այս օրերին ձեր հակապետական գործունեությամբ, մնալու է, չի ջնջվելու հասարակության և իհարկե մեր բոլորի հիշողությունից։ Գալով քննարկվող այսօրվա հարցին, առաջարկում եմ այս առիթն օգտագործել ոչ թե առանձին վերցրած թեկնածուի, այս դեպքում Կամո Սարգսյանի թեկնածության հարցը քննարկել, այլ ընդհանուր առմամբ հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովի գործունեության, դրա փիլիսոփայության ու գաղափարաբանության մասին խոսել։ Այս եզակի հանձնաժողովը կարևորագույն պետական ինստիտուտ է, որը կոչված է ապահովելու հանրության շահերի պաշտպանությունը, հանրային բարիքներ մատուցող ընկերությունների, տեղական ու օտարերկրյա խոշոր բիզնեսի հետ հարաբերություններում։ Հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովը կանոնակարգում է ոլորտներ, որոնցում ծառայությունների մատուցումը մասամբ օբյեկտիվ, բայց նաև սուբյեկտիվ պատճառներով իրականացվում է մենաշնորների, այդ թվում բնական մենաշնորների, խոշոր կապիտալին, օլիգարխներին պատկանող ընկերությունների կողմից, այսինքն հանձնաժողովն իր գործունեությամբ գտնվում է մի կողմից հասարակության, մյուս կողմից մենաշնոր ունեցող խոշոր ընկերությունների, օլիգարխիայի շահերի բախման կետում և ըստ իր կոչման ու առաքելության հանձնաժողովն առաջին հերթին պետք է պաշտպանի հանրության քաղաքացիների շահերը։ Հանձնաժողովի գործունեության անցած տարիների տասնամյակների փորձը սակայն ցույց է տալիս, որ այս կառույցը չնչին բացառություններով անվերապահորեն պաշտպանել է կամ օտարերկրյա ընկերությունների, կամ օլիգարխների շահերը, ամեն անգամ բավարարելով ծառայությունները թանկացնելու վերաբերյալ վերջիններիս կողմից ներկայացված հայտերը։ Ինստիտուցիոնալ առումով հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովը եղել է նախկին քրեաօլիգարխիկ համակարգի կարևոր ենթահամակարգերից մեկը, իր որոշումներով թույլ տալով, որպեսզի օտարերկրյա կապիտալին ու օլիգարխներին պատկանող ընկերությունները կեղեքեն հարստահարեն Հայաստանի Հանրապետության քաղաքացուն։ Դժբախտաբար Թավշյա հեղափոխությունից հետո հանձնաժողովի գործունեության մեջ գրեթե ոչինչ չի փոխվել։ Այն շարունակում է գործել նախկին իներցիայով, նույն կերպ սվասարկելով օտարերկրյա կապիտալի ու օլիգարխիայի շահերը։ Դրա վկայությունը հանձնաժողովի նախագահի պաշտոնում իշխող ուժի կողմից առաջադրված և ընտրված հայտնի բաժանախ Գարեգին Բաղրամյանն է, ով 2003 թվականից եղել է այս հանձնաժողովի նախագահող Ռոբերտ Նազարյանի անձնական կասիրը։ Լինելով հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովի սակագնային քաղաքականության վարչության սակագնային բաժնի պետ, նա ոչ մի անգամ, կրկնում եմ, ոչ մի անգամ չի առաջնորդվել հանրային շահով, սպասարկել է միայն օլիգարխիկ և օտար կորզիչ կապիտալի շահերը։
Վերջինապացույցնել նույն Բաղրամյանի կողմից գազի սակագների բարձրացման վերաբերյալ լղոզված դիրքորոշումն է, որի հիմքում կրկին ընկած էր նույն մոտեցումը՝ սպասարկել ռուսական Գազպրոմ Արմենիայի շահերը։ Եվ երբ հանձնաժողովի անդամի թեկնածությունը մենք դիտարկում ենք այս լույսի ներքո, մենք քննարկենք ոչ միայն ու ոչ այնքան նրա մասնագիտական կարողություններն ու կոմպետենտությունը, ինչն անշուշտ կարևոր է, այլ նրա քաղաքացիական, եթե կուզեք անգամ քաղաքական կամքը, դիմակայելու օտարերկրյա կապիտալի ու օլիգարխիայի նկրտումներին և սպասարկելու Հայաստանի Հանրապետության քաղաքացու շահը։ Անձնական ոչինչ չունենալով պարոն Սարգսյանի դեմ, չեմ կարող չարտահայտել մտահոգությունս, որ նա համալրելու է հանձնաժողովի այն անդամների շարքերը, որոնք իմ նշած հարաբերակցության մեջ գերապատվությունը տալիս են ոչ թե Հայաստանի քաղաքացու, այլ օտարերկրյա ընկերությունների ու օլիգարխիայի շահերին։ Այդ առումով խնդիրն իհարկե հանձնաժողովի առանձին անդամի տիրույթում չէ, այլ ինստիտուցիոնալ հարթությունում։ Մենք որպես ազգային ժողով, որպես խորհրդարան, համապատասխան իրավակարգավորումների ու նոր չափանիշների միջոցով պետք է կարողանանք փոխել հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովի գործունեության փիլիսոփայությունն ու գաղափարաբանությունը, փոխել այնպես, որ այն ծառայի ոչ թե օտարածին ու քրեաօլիգարխիկ կապիտալին, այլ Հայաստանի Հանրապետության քաղաքացուն։ Հակառակ դեպքում պետք է փոխենք հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովի անունը, այն վերանվանելով օտարերկրյա կապիտալի ու օլիգարխիայի շահերը սպասարկող հանձնաժողով։ Այդպես գոնե ավելի ազնիվ կլինի։ Շնորհակալություն։